Արտակում Գասպարին, ժողովուրդ, մի րոպե, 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 ժողովուրդ, մի րոպ
մեր օխիներ դուք մենք ունի շնորհակալ ենք տիկնոջ բնման ապստը բեջը ցույց չի տվել մեր հարգելի 105 ասում են որ բեջը այսինքն լրագրողական այդ այցեքոմսը ցույց է տվել իրավ գրված է ինքը ես այստեղ կանաց ես հետո մտեցա որ ոստիկանները ականատես են եղել ես քրքիրը հանդարտեցրեցի այստեղ որևիցե մեկը ձեզ վիրավորելու ոչ էլ օպերատորներին վիրավորելու իրավունք չունի ես իմ անունից ասում եմ ցուրը բռնում է եղել եղել է քարտիկների բախում որի արդյունքում առաջացել այս իրավիճակը չեմ կարծում որ ոստեղ մեկը կփորձի ձեր գրագիտության վրա ես մի րոպե ձեր գրագիտության վրա լավ մեռնեմ քեզ խնդրում եմ էլի գիտեմ էմոցիա հասկացա չեն եկել ահա Ja, et kenosh mos mos khotsa. Ai, ik mos ek tog mit nein, weil ich das doch gerade ja vom Jesse wurde vor ihn gar nicht mehr so besser war. Չէ, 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 մեր անկ լավ ուներ եմ ժողովուրդ, խնդրում եմ ձեզ։ Այդ բաները, այդ կողքի դեպքեր ես ասում եմ ձեզ հարգելի հայուհի, բոլորիդ եմ ասում, իմ անունից օպերատորներ դուք ներեգություն եմ խնդրում, ասում եմ իրավիճակը եղել է ծուրը բռնում, ընդամենը դա։ Այլ բան այստեղ չկա, դուք մեր կողքին եք, ինչի համար խորապես ի խորոս սրտի շնորհակալ եմ, շնորհակալ եմ բոլորիցս, շնորհակալություն։ Այլ բան ինձ լինի խտում ունիցել։